Այսի ոնց որ լավ տարբերակ ա, էսի պատվիրենք։ Միա, ես ստեղ ինչի համար եմ եկել, որ դու որոշումներ ես կայացնում, Վարդան, համբերի։ Ես բենզինով կուզեմ։ Ճիշտ ես, էլեկտրական տարբերակներ նայենք, ճիշտ ես ասում, Վարդան, էլեկտրական նայենք։ 15,000 եմ նախատեսել։ 16,000, քուրդ էս ամիս պիտի հետ տար էն 1000 դոլարը։ 16,000-ի սահմաններում ենք նայում։ Կարող է ես գնամ իմ ձեռով Վրաստանից բերեմ։ Մա դու քո ձեռով ես դուռը բաց դուրս արի։ Մարդիկ 20 տարվա փորձ ունեն, ինչը գնաս Վրաստան, քո երկու օրվա փորձով։ Կարող է կարմիր վերցնենք։ Չէ, ինձ թվում է սև։ Ես թվում է, մեկ դուրս գաս, Վարդան։ Վարդան ջան, ճիշտն ասած, չէի ուզում մոտները ճվայի վրա, դե մարդ ես, էլի խայտառակ չանեմ։ Դու ես Զաքյանով սենց ֆռա, որոշումներ կայացրա քո համար, ես մտնեմ ավտոն առնեմ, հա։ Վարդան, նայ, VNS Brothers-ը 1000 տարվա փորձ ունի, իրանք ուղիղ բերողն են, դաժե դիլերներ կան, իրանց միջոցով են ավտոներ բերում, վստահելի են։ Հա, այդ ինձ խի ես ասում, եկա դու քո ուզածն ես անելու։ Բնականաբար, պրոստը որ իմանաս, էլի, սենց գլխով ես անում, զուտ ինֆորմացիան իմանաս, էլի։ Կանենք այնպես, ինչպես դուք եք ուզում։ Չէ, չէ, ինքը չէ, ես, ոնց ես եմ ուզում։ Մերսի շատ։ Всё, դե կսպասենք, շուտ էլ կբերեք, չէ, ասում են շուտ եք բերում։ Всё։